Группа компаний «Ташир». Все грани бизнеса. Լոռու մարզպետարանում կրթության ոլորտի հարցներ դրված օրահագեցած էր աշխատանքային խորհրդակցությունից մինչև հանդիպում դպրոցների տնօրենների հետ, որոնք են առկա խնդիրները ու նորամուծությունները նշված ոլորտում։ Գուգարաս թեմի հոգևոր դասը ոգեկոչել է ԱԿՈՍ շաբաթաթերթի խմբագրապետ Հրանտ Դինքի հիշատակը և Լոռու մարզ ամուսնալուծությունների առումով Հայաստանում առաջատար դիրք է զբաղեցնում, ինչու են զույգերը հրաժարվում համատեղ կյանքից։ Մարզային ֆորտունա հեռուստաընկերության եթերի աշխատանք շարունակում է մոլորակ լրատվականը, ես Սարգիս Գոքորյանն եմ բարև ձեզ։ Այսօր մարզպետ Արթուր Նալբանդյանը հերթական աշխատանքային խորհրդակցությունն է անցկացրել, որի ընթացքում Լոռու մարզպետարանի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը ներկայացրել է ոստիկանության կողմից բաժնին տրամադրված 2014 թվականի հունվարի 1-ի դրությամբ պարտկատվյալները պարտուսից դուրս մնացած թափառաշրջիկ, մուրացիկ և հանցագործություն կատարած երեխաների վերաբերյալ։ Նա տեղեկացրել է, որ գրանցվել է պարտուսից դուրս մնացած թափառաշրջիկ և մուրացիկ 6-ական երեխա, իրավախախտ 16 հանցագործություն կատարած 8 երեխա, հաշվարվել է նաև 3 ընտանիք, որոնցում ծնողների բացասական ազդեցնողները բացասական ազդեցություն են ունենում երեխաների բարոյահոգեբանական վիճակի վրա։ Հարցի վերաբերյալ մարզպետը վերոնշյալ բաժնին և մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությանը հանձնարարել է առանձնահատուկ ուշադրություն դարձնել հատկապես պարտուսից դուրս մնացած երեխաներին։ Խոսվել են նաև այն մասին, որ 2014 թվականի հունվարի 1-ից 100, 101-ից 300, 301 և ավելի աշակերտ ունեցող հանրակրթական դպրոցներում ֆինանսավորման նոր կարգ է գործելու։ Դպրոցներն այսուհետ կառաջնորդվեն նաև հստակեցված հաստիկացուցակներով։ Նալբանդյանը կարևորել է սեղմ ժամկետներում անհրաժեշտ աշխատանքների իրականացումը, հաշվի առնելով, որ կառավարության վերջին նիստում արդեն ընդունվել են համապատասխան որոշումներ, մասնավորապես հաստատվել է Հայաստանի Հանրապետության պետական հանրակրթական ուսումնական հաստատությունների ֆինանսավորման լրամշակված բանաձևը։ Մարզպետը վստահեցրել է, որ լուրջ խնդիրներ դպրոցներում չեն առաջանա, քանի որ մարզպետարանին հնարավորություն է ընձեռվել ֆինանսական միջոցների վերաբաշխում կատարել։ Արթուր Նալբանդյանը ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման, կրթության, մշակույթի և սպորտի վարչություններին հանձնարարել է կարճ ժամկետներում նախնական հաշվարկներ կատարել, որպեսզի աշխատավարձի ուշացումներ դպրոցներում չլինեն։ Շարունակում ենք թողարկումը քրկին Լոռու մարզպետարան աշխատանքային խորհրդակցությունից անմիջապես հետո Լոռու մարզպետը հանդիպել է դպրոցների տնօրենների հետ, անդրադարձ է կատարվել նախորդ տարի մարզի հանրակրթական դպրոցներում կատարված ուսումնասիրությունների արդյունքներին, նշվել է, որ արձանագրվել են որոշ խախտումներ։ Լոռու մարզպետը նշել է, որ ուսումնասիրությունները ոչ թե տնօրեններին պատժելու, այլ բաց թողումները շտկելու միտում ունեն։ Վերջինս հորդորել է առավել զգոն լինել, աշխատել օրենքի սահմաններում անհաջող խնդիրներից խուսափելու համար։ Խոսվել է նաև ներառական կրթության համակարգի մասին, նշվել է, որ հունվարից ներառական կրթությունը իրականացվում մարզի թվով 13 դպրոցում, ավելացել են նաև Վանաձորի թիվ 6, 25 Ալավերտու 12 և Աղթալայի դպրոցները, որտեղ կրթություն են ստանում տարաբնույթ խնդիրներ ունեցող 300 երեխա։ Այս առումով մարզպետի հստակ պահանջն է, նշված դպրոցներում ներառական կրթություն պետք է իրականացնեն բացառապես մասնագետ մանկավարժները։ Նշված երկու խորհրդակցությունների մասին առավել հանգամանալից կխոսվի մարզպետարանի ժամհաղորդաշարում Շարի շրջանակներում։ Գուգարաս թեմի հոգևոր դասը ոգեկոչել է ԱԿՈՍ շաբաթաթերթի խմբագրապետ Հրանտ Դինքի հիշատակը, մանրամասները տեսանյութում են։ Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու նահատակած պուրակում տեղադրված հայոց ցեղասպանության հուշարձանի մոտ էր հավաքվել Գուգարաս թեմի հոգևոր դասը Սեփու Սրբազանի առաջնորդությամբ։ Կային նաև գրողներ, լրագրողներ, ուսանողներ։ Ոգեկոչում էին անվանի հրապարակը խոս ԱԿՈՍ շաբաթաթերթի խմբագրապետ Հրանտ Դինքի հիշատակը։ Յոթ տարի է անցել այն ճարաբաստիկ օրվանից, երբ խմբագրատան դիմաց հնչած կրակոցները ընդհատեցին բոլսոհայության ազատ խոսքի դեսպան Հրանտ Դինքի կյանքը։ Նա պատկանում էր այն եզակի մարդկանց թվին, ովքեր համարձակորեն խոսում էին Թուրքիայում հայ ժողովրդի արդար դատի և հայոց ցեղասպանության փաստի մասին։ Նա գաղափարի, մտքի, խոսքի և գրչի զինվոր էր, ով պայքարում էր մեր ժողականության դեմ և ում ժողովուրդը մեծ եղեռնի զոհերի շարքը դասեց։ Սեփու Սրբազանն ու Հրանտ Դինքը մանկության ընկերներ են եղել, նույն թաղամասում ապրել, միասին դպրոց գնացել։ Մենք պարտավոր ենք
չմոռանալ այն ամենը, այն դժնդակ, այն վատար, այն սարսափելի օրերը, որ ապրեցին պոլսը հայերը 1915 թվականից հետո։ Թուրքիայում ընդհանրապես մինչև 7 տարի առաջ արգելված էր խոսել ցեղասպանության մասին։ Եվ Հրանտ ինքը հանդիսացավ այն եզակի անձնավորությունը, որ քաջություն ունեցավ հենց Թուրքիայում արդաբերել այն ճշմարությունը, որ տեղի էր ունեցել 1915 թվականին։ Ներկաները մեկ րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցեցին և ախոթեցին դինքի օգու հանգստության ու խաղաղության համար։ Ասում են, դինքը երկու չակերտավոր թերություն ուներ. Հայ էր, որ ապրում էր Թուրքիայում, ու ազնիվ մարդ, քաղաքացի, ով պայքարում էր այդ երկրի ժողովրդավարության հաղթանակի համար։ Դիվան գուգարած թեմի։ Շարունակում ենք թողարկումը Լոռու մարզի ամուսնալուծությունների առումով Հայաստանում առաջատար դիրք է զբաղեցնում, ինչու են զույգերը հրաժարվում համատեղ կյանքից, այս հարցի պատասխանը իմ գործընկերը փորձել է պարզել ինչպես բնակչության շրջանում կատարած հարցումների, այնպես էլ մասնագետի հետ խոսելու ընթացքում։ Ասկային վիճակագրական ծառայության հաղորդած տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետությունում նվազել է ամուսնությունների թիվը եւ առհասարակ այսօր աշխարհը զգում է միայնակության էպիդեմիա։ Արևմտյան բոլոր երկրներում այսօր տեղի են ունենում շատ ավելի քիչ թվով ամուսնություններ, քան 100 տարի առաջ եւ կրկնակի քիչ, քան 25 տարի առաջ։ Այնպիսի երկրներում, ինչպիսին Ավստրալիան է, չափահասների 28%-ը երբեք չի ամուսնացել։ Իհակադրություն սրա աշխարհում այդ թվում նաեւ մեր Հանրապետությունում ավելացել է ամուսնալուծությունների թիվը։ 2013 թվականի տվյալներով Հայաստանում միջին հաշվարկով ամուսնության գրանցման 1000 դեպքին բաժին է հասել 205 ամուսնալուծություն։ Ամուսնալուծությունների առավել մեծ թիվ գրանցվել է Լոռու մարզում, որտեղ այս ցուցանիշը կազմում է 354 ամուսնալուծություն։ Սա 1.5 անգամ ավել է Երևանի տվյալներից եւ այն դեպքում, երբ մայրաքաղաքում կենտրոնացված է Հայաստանի Հանրապետության բնակչության 1/3-ը։ Ինչով է պայմանավորված ամուսնալուծությունների թվի նման աճը, որոնք են այսօր բաժանությունների հիմնական պատճառները եւ ինչ վերաբերմունք ունի հասարակությունը առհասարակ երևույթի նկատմամբ, փորձեցինք պարզել մեզ հանդիպած լոռեցիների շրջանում։ Դե չգիտեմ, գտնում եմ, որ դրա համար հիմնավոր պատճառներ են պետք։ Ինչ է լինի, իմ կարծիքով պետք է պահպանեն ընտանիքը։ Դե իրար չեն հասկանում ամուսինները, հա, պայմաններից ավելի շատ ելնելով, որ աշխատանք չունեն, ապրելակերպ չկա, ջահել դեր են, ուզում են ամեն ինչից օգտվեն, չկա, մտածում են ուրիշ, ահա, էդ էլ հիմնականը դավաճանությունն էլ մեծ նշանակություն ունի, թե ամուսնու, թե կնոջ, հիմնականը դա էլ է պատճառը։ Ամեն առաջ պայմանը աշխատանք չլինելը, սոցիալական ծանր պայմանները եւ այլն։ Բայց մարդիկ, մեր հայերը բազմաչարչար են, էլի մի աշխատանք, մի բան գտնում են, որ ընտանիքը պահպանեն, սակայն էլի մի բան ստացվում ավարտ։ Այդ պատճառով ամուսնալուծվում են։ Ազգի գենոֆոնդը փչացնում են, էլի, եթե ամուսնալուծությունները շատ առնեն։ Ցանկալի է, որ ամուսնանան, երբ դառնում են չափահաս, չէ՞։ Ցանկալի է չափահաս վիճակից ամուսնանան, թե չես սոցիալական ծանր պայմաններից ելնելով մեր երիտասարդությունը դառնում է 30-35 եւ այլն, եւ պայմանները բաց լինելով չեն էլ ամուսնանում, ինչ մնաց ամուսնալուծվել։ Ամուսնալուծությունների պատճառները տարբեր են, ընդ որում հաճախ իրական պատճառները չեն հաղորդվում։ Վերջին դեպքում, որպես կանոն, բերվում են ավանդական պատճառներ, խառնվածքների չհամընկնում, մշտական վեճեր ընտանիքում, կենցաղային խնդիրներ, սիրո բացակայություն, դավաճանություններ եւ այլն։ Հոգեբանների հավաստմամբ եւս Հայաստանում եւ ողջ աշխարհում այսօր գոյություն ունի ամուսնալուծությունների խնդիր։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման գրասենյակներում գրանցվում են այն ամուսնալուծությունները, որոնց դեպքում ամուսնալուծվող երկու կողմերի համաձայնությունն առ կայ եւ որպես հիմնական ու գերիշխող պատճառ նշվում է միմյանց վատ հասկանալը եւ ընդհանուր եզրեր չգտնելը։ Բայց սովորաբար մեծ թվով ամուսնալուծությունների դեպքում դատական գործ է հարուցվում, այստեղ արդեն նշվող պատճառները որքան եւ շատ են, այնքան էլ տարբեր։ Հաճախ դատարաններում ամուսնալուծվող կողմերի կողմից պատճառաբանվում են սոցիալական խնդիրները, շատ հաճախ սակայն առկա են հոգեբանական կամ սեռական խնդիրներ, որոնք զույգերը չեն ցանկանում բարձրաձայնել։ Մասնագետների խոսքով Հայաստանում բացակայում է հոգեբանին դիմելու մշակույթը, սակայն
թվականին, եթե համեմատենք 20-ից 25 տարի առաջվա տվյալների հետ, ապա այսօր ավելացել է հոգեբաններին դիմողների քանակը, որը ինչ որ առումով դրական ազդեցություն է ունեցել։ Մասնագետների կարծիքով շատ խնդիրներ ցակում են այն բանից, որ երիտասարդների պատկերացումներն ընտանիք կազմելու մասին հեռու են իրական կյանքում եղածից։ Շատերը կարծում են, որ միայն հարուստ ընտանիքներն են ամուր, սակայն իրավիճակը ճիշտ հակառակն է։ Բոլոր երկրների համար ընդհանուր է այսպես կոչված տնտեսական գործոնը, հաճախ երիտասարդներն առանց մշտական աշխատանքի ու բնակության վայրի ամուսնանում են։ Հետագայում լուրջ խնդիրներ են ցակում ընտանիքում դառնում վեճերի պատճառները, եւ արդյունքում ավարտվում են ամուսնալուծությամբ։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային կառավարման բաժնի տվյալների համաձայն 2013 թվականին գրանցվել է 211 ամուսնալուծություն, որը նախորդ տարվա ցուցանիշի համաձայն աճել է 5-ով։ Վերջում մեկ ուրախացնող լուրջ, նայած այն հանգամանքին, որ ողջ հանրապետությունում ամուսնությունների թվի նվազման միտում է նկատվում, բայց այս առումով Մարզկենտրոն Վանաձորում այս ցուցանիշը ուրախության տեղիք է տալիս։ Այս մասին տեղեկացնում է քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային կառավարման բաժնի պետ Հասմիկ Այվազյանը։ Ամուսնությունները բավականին աճել են, 2012 թվականի համեմատ 13 թվականին գրանցվել է 715 ամուսնություն, իսկ 2012 թվականին ունեն գրանցված 674։ Մնում է հուսալ, որ այս ցուցանիշը, եթե անգամ չգերազանցվի, գոնե կպահպանվի։ Ինչ վերաբերում է Լոռու մարզում ամուսնալուծությունների բարձր ցուցանիշին, ապա դրանց հիմնական պատճառներից գլխավորը համենայն դեպս վերջին 2 տարիներին եղել են սոցիալական վատ պայմանները։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակի տեսության Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Երկաց վասվածանը կնկալը լուկս մասնագիտացված խնուցրեից, դիմավորեք նորաված կենցաղային տեխնիկայի բաժին, գնեք բրցակարգ տեխնիկը լավագույն արտադրողներից, գործում է ապրիկ վաճարկ տեղում երաշխիքային և հետ երաշխիքային սպասարկում։ Լուկս մասնագիտացված խնուցրեհը, պահպանելով բոլոր նախկին ակցիաները և զեղչերը, առաջարկում է ավելի։ Գնելով համակարգիչ, հեռուստացույց, սառնարան կամ լվացքի մեքենա, ստացեք արժեքավոր նվերներ ձեր ընտրությամբ։ Կատարեք շահավետ գնումներ, քանզի գները մեզ մոտ ցակերպում են։ Այցելեք քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 28 հասցեին գործող առևտրի կենտրոն, առաջին հարկ։ Լուկս մասնագիտացված խնուցրա, սպասեք նորան ակնկալներին։ Բարև ձեզ, նախքան եղանակին անդրադառնալը հիշեցնեմ, որ եղանակի տեսության աջակիցն է Lux Computers-ը։ Հիմա ներկայացնեմ կանխատեսումները։ Հանրապետության տարածքում հունվարի 21-ից 22-ը, 24-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 23-ից 3-ը առավելապես արևմտյան շրջաններում հնարավոր է թույլ ձյուն, քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 21-ից 22-ը կբարձրանա 1-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Դաշիրում սպասվում է գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 2, ցերեկը 6 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն։ Իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 1, ցերեկը 8 աստիճան տաքություն։ Երևանում հունվարի 21-ից 22-ը, 24-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 23-ից 3-ը հնարավոր է թույլ ձյուն, մայրաքաղաքում կդիտվի մինչև 3 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումներից ժպտացեք հաճախ ցտեսություն։